Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կայացրել է 2024 թվականի փետրվարին նախագահի արտահերտ ընտրություն անցկացնելու մասին որոշում։ Հերթական ընտրությունն Ադրբեջանում պետք է լիներ 2025 թվականին։ Փաստորեն Ալիևը հերթական ընտրության ժամկետից 1 տարի առաջ գնում է արտահերթի։ Այդ որոշումն իհարկե ինքնին ուշագրավ լինելով առավել մեծ ուշադրության է արժանանում այն հանգամանքի բերումով, որ ունի նախադեպ։ Ալիևը փաստորեն երկրորդ անգամ անընդմեջ նախագահի հերթական ընտրության փոխարեն անցկացնում է արտահերտ ընտրություն։ Եվ դա այն դեպքում, երբ Ադրբեջանում կարծես թե չկա առանձնապես թեժ ներքաղաքական պայքար և ուժեղ ընդդիմություն։ Ադրբեջանի նախագահը նույն որոշմանը գնաց 2018 թվականի նախագահի հերթական ընտրությանն ընդառաջ։ Այդ ընտրությունը պետք է լիներ 2018-ի հոկտեմբերին, սակայն նախ Ադրբեջանի նախագահը որոշեց անցկացնել այն 2018 թվականի ապրիլին, առաջ բերելով ընտրությունը կես տարով։ Ընդ որում առավել ուշագրավ էր այն, որ նա փաստորեն իր արտահերտ ընտրությունը ժամանակային առումով զուգահեռեց Հայաստանում սպասվող անցմանը, երբ նախագահի պաշտոնի ժամկետը սպառող Սերժ Սարգսյանը պետք է անցներ վարչապետի պաշտոնին, իսկ Հայաստանն էլ անցում կատարեր խորհրդարանական կառավարման մոդելի։ Թե ինչու Ալիևն այդ ժամանակ գնաց այդպիսի զուգահեռի, այստեղ կարծիքները տարբեր են։ Ադրբեջանը մինչ այդ հայտարարում էր, որ սպասում է Հայաստանում իշխանության հարցի հանգուցալուծման 2018-ի այդ անցման, որից հետո ակնկալում է սուբստանտիվ բանակցություն արցախյան թեմայով։ Բայց Հայաստանում իրադարձություններն ընթացան այլ սցենարով։ Հայաստանում ապրիլի և մայիսի 2-3 շաբաթների ընթացքում հասունացավ և տեղի ունեցավ իշխանափոխություն Թավշյա հեղափոխության մոդելով, որից հետո արդեն նաև արցախյան հարցում իրավիճակն ըստ էության հայտնվեց նոր իրողությունների ռեժիմում։ Դրանից հետո 2 տարի ըստ էության չկար կայուն բանակցային գործընթաց, թեև կային հանդիպումներ, բայց միևնույն ժամանակ նաև չկար գրեթե որևէ կրակոտ սահմանին կամ շփման գծում։ Ինչպես հետո պարզվեց, սակայն դա անդոր էր մեծ փոթորկից առաջ, որն ավարտվեց Արցախի լիակատար կորստով։ Միևնույն ժամանակ դիտարկելի է թերևս տարբերակը, որ Ալիևը պատերազմական գործողությունների վերսկսում ծրագրել էր 2018 թվականի հոկտեմբերին, այդ պատճառով էլ ազատեց իր ձեռքերը նախագահի ընտրությունից և այն տեղափոխեց 6 ամիս առաջ, որպեսզի Հայաստանում Սերժ Սարգսյանի նախագահից վարչապետ անցումն ավարտելուց հետո սուբստանտիվ բանակցությամբ ցանկալին չստանալու պարագայում գնա արդեն մասշտաբային պատերազմի, որի հավանականության մասին Սերժ Սարգսյանն էլ ակնկալում էր ընդհուպ վարչապետի պաշտոնին առաջադրվելու օրը խորհրդարանում։ Սակայն Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունը փաստացի խառնեց Ադրբեջանի խաղաքարտերը, թեև ստացվում է, որ պատերազմը ոչ թե չեղարկեց, այլ ընդամենը հետաձգեց, եթե իհարկե դիտարկենք իրադարձություններն այդ սցենարային տրամաբանության մեջ։ Բոլոր դեպքերում Ալիևը գնում է առնվազն որոշակի սցենարային կրկնության, դարձյալ առաջ է բերում նախագահի ընտրությունը և փաստորեն ազատում իր ձեռքերը փետրվարից հետո ընկած ժամանակահատվածի համար։ Ինչ մղումներ են այդ որոշման հիմքում, ամենևին բացառված չէ, որ դրանք անմիջական որևէ առնչություն չունեն Հայաստանի հետ, թեև հենց բացառված չէ նաև հակառակը։ Բոլոր դեպքերում կասկածից վեր է, որ Հայաստանի համար այդ հնարավոր մղումները տարբեր դիտանկյուններից և սցենարային տարբեր մոդելներով ուսումնասիրելը և հասկանալն ունենալու է առանցքային նշանակություն։ Ադրբեջանի հաջորդ տարվա բյուջեով կենտրոնական ընտրական հանձնաժողովի ընտրությունների համար 2 անգամ ավելի շատ գումար է հատկացվելու։ 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծում նշվում է, որ հաջորդ տարի ընտրությունների և վիճակագրական գործունեության համար պետ բյուջեից նախատեսվում է հատկացնել 110,935,000 մանաթ։ Սա 2-3 անգամ ավելի է, քան 2023 թվականի պետ բյուջեից հատկացվել էր նույն ոլորտում։ Դեռևս 2020 թվականի Արցախյան 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանական իշխանական շրջանակները տեղեկություններ էին տարածում, որ երկրում առաջիկայում հանրաքվե է անցկացվելու։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսպիսով փորձում է ավելի ամրապնդել ընտանեկան իշխանությունը։ Ըստ որոշ լուրերի խորհրդարանական կառավարման անցման դեպքում Ալիևը կստանձնի երկրի վարչապետի պաշտոնը, իսկ նրա կինը Մեհրիբան Ալիևան նախագահի։ Ալիևն իշխանության ամրապնդման համար 2016 թվականի սեպտեմբերի 26-ին էր սահմանադրության փոփոխությունների հանրաքվե անցկացրել։
Սահմանադրության փոփոխությունների արդյունքում Ադրբեջանում նախագահի լիազորությունների ժամկետը երկարացվեց 5-ից հասցվելով 7 տարվա։ Նախագահը նաև ստացավ պետության ղեկավարի արտահերտ ընտրություններ հայտարարելու լիազորություն, իսկ նախագահի պաշտոնում ընտրվելու նվազագույն տարիքային շեմը 35 տարեկան վերացվեց։ Բացի այդ, տեղի ունեցած փոփոխությունների արդյունքում ստեղծվեց փոխնախագահի պաշտոն։ Ադրբեջանի առաջին փոխնախագահի պաշտոնում նշանակվեց Ալիևի կինը, Մեհրիբան Ալիևան։ Գրող հրապարակախոս Ռուզանա Սատրյանը գրում է. Վերականգնել հայոց թագավորական դինաստիաները, Հայաստանը անթակ չթողնել, սա լուրջ հիմքեր ունի։ Տարածքներ գրավելու մոլուցքը սկսվում է բարբարոս ազգերից, ովքեր զուրկ են արարելու ունակություններից և պատրաստ են նախ բնաջնջել տվյալ տարածքի էթնիկ բնակչությանը, ապա հետքերը վերացնելու նպատակով սկսել մշակութային գենոցիդ, ինչը որ արվեց Նախիջևանում և այսօր շարունակվում է Արցախում։ Թե ինչպիսին է լինելու Աստծո պատիժը Արցախը հանձնող պատասխանատուներին, ժամանակը ցույց կտա։ Մեկ տարի առաջ արցախցի մի օգտատեր գրել էր, որ Նոյան տապանի փայտը վերցված է Արցախի կաղնիներից և պատրաստվել է Արցախում։ Ճշմարտություն է, թե ոչ, չգիտեմ, որքան գաղտնիքներ կան մեզնից թաքցրած և երբևէ կբացահայտվեն։ Նրանք ինչու են ընկել հայերիս հետևից, փաստը մնում է փաստ, որ 1892-ից 2023 թվականներից հայերը զրկվում են իրենց էթնիկ տարածքներից գենոցիդի միջոցով, իսկ նրանից առաջ ասմիլիացիայի, տեղահանության և հազարամյակների մշակույթից, մինչև այսօր զարմացած մնալով եղածից, սա է հարցը։ Մեր փրկություն նստիս, մեր թագավորական դինաստիաների վերականգնումն է, անաղարտ ազգային և հայեցի։ Միայն գենետիկորեն մաքուր հայի սիրտը կցավի Հայաստանի համար, այլապես արհեստացին հայերը ցեցի նման կհնձեն բերրի դաշտերը։ Բոլորը ոտքի տեղ են փնտրում, պետություններից մինչև անհատներ, սա նշանակում է քաղաքակրթությունների մահ, իսկ մենք խաղաղություն պահանջելուց առաջ։ Օգտատերերից մեկը սոցցանցերում տարածել էր Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզ հայերենով և ռուսերենով տպագրված հուշամեդալը, մեջտեղում Լենինի նկարով։ Երևի խորհրդային միության 50-ամյակի կապակցությամբ, սա շատ կարևոր փաստ է, խաղաղության պայմանագիր, թե խաչմերուկ պահանջելուց առաջ, Լեռնային Ղարաբաղը, Արցախը էթնիկ զտման ենթարկած, պատերազմի հանցագործ Ալիևին Հաագայի բարձրագույն դատարանին նախ հանձնել, բռնի արտագաղթի ենթարկած արցախցիներին իրենց բնակավայրերը վերադարձնելու պահանջով, նրանց անվտանգությունն ապահովելու պահանջով, Հայաստանի դեմ պատերազմ հրահրելու միջոցով 160 քառակուսի կիլոմետր բռնազավթած տարածքներից ետ նահանջելու պահանջով և 40-ից ավելի գերիներին հայրենիք վերադարձնելու պարտադիր պահանջով։ Պարոնայք, խաղաղությունն արդարության ծաղիկն է, նախ վերականգնեք Եղեռնի ենթարկված բնիկ արցախցիների և շրջափակման մեջ գտնվող հայաստանցիների արդար իրավունքները։ Բումերանգը վաղ թե ուշ գործելու է, ոչ մի հանցագործ դեռ անպատիժ չի մնացել։